Պետական եկամուտների նախկին նախագահ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանն իր պաշտոնավարման տարիներին բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացրած ունեցվածքի վերաբերյալ հայտարարագրում, մինչև նախարար դառնալը ներկայացրել է միայն դրամական միջոցները՝ 272 միլիոն դրամ և 2.972.000 դոլար։ Ոչ անշարժ, ոչ շարժական, ոչ որևէ գույք պետնախագահ եղած տարիներին նա չի հայտարարագրել։ Միայն նախարարի պաշտոնը ստանձնելուց հետո նախկին պաշտոնյան հայտարարագրում է 5 բազմամյատնկի, տնտեսական շինություններով անհատական բնակելի տուն, 2 բնակարան, բազմաբնակարան շենքում։ Այժմ այն մասին, թե ինչ ունեցվածք ունի Գագիկ Խաչատրյանը ոչ պաշտոնապես, ինչի մասին տարիներ շարունակ գրել և գրում է մամուլը։ Այսպիսով, համաձայն մամուլում հրապարակված տեղեկության, Գագիկ Խաչատրյանին են պատկանում Մեգաֆուդ, Մեգակոնցերն, Մեգա Մոթորս, Մեգա Սպորտ, Ալիանս Տերմինալ ընկերությունները, ինչպես նաև Եղվարդից Երևան եկող 269 համարի երթուղին, Անի տաքսի ծառայությունը, կատնամթերք, այդ թվում պահպահակ արտադրող Անի ընկերությունը։ Նախկին պաշտոնյային են պատկանում նաև տարբեր ապրանքների ներկրումներով զբաղվող Ապեյրոն և Չիմեգ ընկերությունները։ Գագիկ Խաչատրյանը վերջին ավելի քան 15 տարում Հայաստան շոկոլադ ներգրողներից է։ Նրան է պատկանում ուկրաինական Ռոշեն քաղցրավենիքի Հայաստան ներմուծող ընկերությունը։ 2011 թվականին Գագիկ Խաչատրյանը ըստ մամուլում տարածված տեղեկության 200 միլիոն եվրոյով գնել է Ավստրիայի Զալցբուրգ քաղաքում գործող շոկոլադի գործարանը։ Վաճառքի գումարի 48 միլիոն եվրոն նախկին պաշտոնյան վճարել է կանխիկ, իսկ մնացածը բանկային փոխառությամբ։ Գործարանը պաշտոնապես գրանցված է նրա որդիներից մեկի անունով։ Հենց այս գործարանում են արտադրվում Հայաստանի մեծահարուստների շրջանում հայտնի Մոցարտ շոկոլադները։ Ըստ մամուլի, նախկին պաշտոնյային է պատկանում նաև հյուսիսային պողոտայում գտնվող ժամացույցների և ոսկյա զարդերի վաճառքով զբաղվող Քրոնոգրաֆ խանութը, որտեղ ժամացույցների գները հասնում են մի քանի միլիոն դրամի։ Մինչև 2016 թվականը Գագիկ Խաչատրյանի ընտանիքի ներ պատկանում նաև Յուքոմ ընկերությունը, որի հսկիչ փաթեթը նույն թվականին վաճառվեց։ Անդրադառնանք նաև Գագիկ Խաչատրյանին կամ նրա ընտանիքին պատկանող անշարժ գույքին։ Ծաղկաձորում գտնվող մեծ առանձնատունը մամուլը կապում է Խաչատրյանի անվան հետ։ Այդ դղյակի առանձնահատկություններից է տարածքում կառուցված թենիսի կորտը, մանկական խաղահրապարակները, լողավազանը, ֆուտբոլի դաշտը։ Առանձնատունը գնահատվում է 3.5-4 միլիոն դոլար։ Գագիկ Խաչատրյանի ընտանիքը 2011 թվականից Ֆրանսիայում գրանցել է անշարժ գույքի բիզնեսով զբաղվող ընկերություն, որի միջոցով նույն տարում Փարիզի ամենաթանկ համարվող թաղամասերից մեկում, Էֆելյան աշտարակի հարևանությամբ գտնվող 7-րդ թաղամասում բնակարան է ձեռք բերել։ Ըստ մամուլում շրջանառվող լուրերի, 2010 թվականին Գագիկ Խաչատրյանի որդիները Լոս Անջելոսի Վեսթվուդ թաղամասում 11 միլիոն դոլարով առանձնատուն էին գնել, որը հետագայում վաճառել 18 միլիոն դոլարով։ 2017 թվականին մամուլը գրել էր, որ Խաչատրյան եղբայրները այս ամենից հետո Լոս Անջելեսի մեկ այլ հասցեում նոր վիլա են կառուցում։ Այս գործարքների իրականացման ամբողջ ընթացքում Գագիկ Խաչատրյանը ղեկավարել է պետական եկամուտների կոմիտեն։ Գագիկ Խաչատրյանի անվան հետ էր կապվում նաև Աֆրիկյանների տունը, որը չնայած քաղաքացիների այն պահպանելու ջանքերին քանդվեց։ Մամուլը բազմիցս գրել է նաև Խանջյան 29 հասցեում գտնվող շենքի մասին, որը Գագիկ Խաչատրյանը խլել էր ինքնասպանություն գործած հայտնի գործարար Համլետ Ամիրխանյանից։ Հիշեցնենք, որ օգոստոսի 27-ին ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը Գագիկ Խաչատրյանի և նրա հետ փոխկապակցված անձանց բնակարաններում և առանձնատներում խուզարկություն իրականացնելուց հետո որոշում կայացրեց ձերբակալել նրան։ ԱԱՀ տնօրեն Արթուր Վանեցյանը ԶԼՄ-ների հետ ճեպազրույցի ժամանակ նույն օրը նշել էր, որ քրեական գործ է հարուցվել առանձնապես խոշոր չափերի վատման և պաշտոնական դիրքի չհրաշահման հիմքով։